Մենք մեր եկեղեցիներին էլ ենք տենց վերաբերվում։ Ես այս վերջերս կրթության նախարարին մի քանի եկեղեցի տաճարներ, բառից բուն իմաստով տաճար, մոմ վառելու, այցելելուց հետո կրթության նախարարին հարց եմ տալիս, ասում եմ, պատմամշակութային հուշարձան ա, չէ՞, որը այսօր կառավարում ա ոչ կառավարությունը, ոչ էլ ՊՈԱԿ-ը կառավարում։ Մենք խնդիր դնում ենք այնտեղի սանիտարական վիճակի մասին։ Ես ձեզ պաշտոնապես ասում եմ, որ մեր եկեղեցիները չուլանացված են, չուլանացված։ Ով որտեղ ինչ ոչ պետքական ապրանք ունի, մեկ էլ գնում ես, տենում ես, ասենք, ինչ որ ավելացած մետլախ, պարկով ցեմենտ, ապալովկի հին կտորներ, ենթադրենք բան, արմատուրայի բան, հին ժանգոտ կտորներ, ասենք մտնում ես, մարդը ինչի համար է եկեղեցի մտնում։ Մտնում է ինչ-որ հոգևոր հաղորդակցության ունենալու, չէ՞։ Մեկ էլ մտնում ես, նայում ես, այդտեղ աղբ ա լցրած, այնտեղ աղբ ա լցրած, այնտեղ ինչ-որ մեկի հին շորերն են, այնտեղ մեկը կոշիկներն ա դրել, այնտեղ մեկը իր հին կռավատն ա վերը դրել։ Բայց ոնց կարելի ա սենց, էլի, այսքան, ինչքան կարելի ա այսքան կեղծ լինել, հարգելի ներկաներ, ինչքան կարելի ա այսքան ինչքան կարելի ա այդքան խոսել սրբության մասին ու այդքան արտասուրբ լինել։ Ինչքան կարելի ա ոտի տակ տալ սրբությունները։ Մեկ էլ վայ համալիրում բան ա եղել։ Էն հիմա տարածված ա, ամեն բանի տակ խաչեր են դնում, էն տոնածառի բաներից։ Ընդ որում ոչ մեկ չի հետևում։ Ես շատ ուշադիր հետևում եմ։ Մի ամսից այդ լույսերի կեսը խփում ա։ Ոչ մեկ էլ չի մտածում, որ դա պետք ա փոխել։ Կարևորն էն ա, որ առաջին օրվա բացումն արին, նկարեցին, Facebook-ում գցեցին։ Արդեն երեկոյան ժամերին խաչ չի, սենց կես-կես ա, այդ բան, ոչ մեկ չի մտածում, որ այդ պետք ա փոխել։ Ու սա վերաբերմունքը, հասկանում եք, խաչի նկատմամբ էլ այս վերաբերմունքը, հավատի նկատմամբ էլ այս վերաբերմունքը, եկեղեցու նկատմամբ էլ այս վերաբերմունքը, բայց որ հիմա մեկը նախաձեռնություն անի, ասեք, ասի, եկեք տանենք համալիրի գլխին մի հատ մեծ խաչ դնենք, շատ մեծ բան կառաջանա, շատ մեծ ակտիվություն կա, ինչպիսի նվիրական առաջարկություն, իսկապես, իսկապես եկեք տանենք խաչ դնենք համալիրի գլխին։ Հանկարծ հարսանի, ոչ մի բան հանկարծ այնտեղ տեղի չունենա։ Այ որ լավ հոգեհանգիստ լինի, էս լինի, կարելի է անել, բայց հարսանիք թող գնան Դուբայում անեն, թող գնան Վրաստանում անեն, թող գնան ուրիշ տեղեր անեն։ Սա ինչ հարսանիք անելու տեղ ա, այ ձեր ցավը տանեմ։ Հայաստանը ձեզ համար հարսանիք անելու տեղ ա։ Չեք կարա գնաք մի հատ նորմալ երկրում հարսանիք անեք։ Խելագարվել կարելի ա ուղղակի։ Եվ այո, ամեն ինչը պետք է գնանշված լինի։ Եվ իհարկե խոսել ենք, տիկին Անդրեասյան, նաև պետությունը, նաև որպես իրականում տերը այդ օբյեկտների և հուշարձանների կառավարությունն է, և ես պահանջում եմ, որ այնտեղ ստանդարտներ դրեք։ Չի կարա մեկը իր հին կոշիկները տանի բանում պահի, եկեղեցում պահի։ Ասենք, 7-րդ դարի, 9-րդ դարի, 11-րդ դարի եկեղեցում տանի իր հին բաները պահի։ Կամ միջոցառումներ են անում, շատ լավ, ոչ մեկ դեմ չի։ Հարիսա ենք եփում, մատաղ ենք անում, էս ենք անում, էն ենք անում, շատ լավ։ Հետևներից թող մաքրեն։ Դա իմ որպես հոգևոր զգացմունքներ ունեցող մարդու և համոզված եմ բազմաթիվ մարդկանց, ինձ վիրավորում է, որ ես մտնում եմ այնտեղ, տենում եմ աղբանոց են սարքել։ Եվ ես ձեզ անկեղծ ասում եմ, բացի մեկ-երկու տեղից, որտեղ շատ մեծ ֆոկուս կա, պաշտոնական բաներ կան, ինստիտուտներ կան, բոլոր տեղերում համատարած էս վիճակն է, բոլոր տեղերում։ Խնդրում եմ, գնացեք ստուգեք։ Ու ոչ մեկ սրա մասին չի ասում, ես չեմ հասկանում, ոչ մեկ չի տեսնում։ Ոչ մեկի ձեռը բջջային հեռախոս կամ սմարթֆոն չկա, որ նկարի, ասի, էս ինչ ա մեր բանի, մեր սրբավայրում էս ինչ վիճակ ա։ Զարմանալ կարելի ա ուղղակի։